Bariyer Eko, սիրելի հույրեր, այսօր Արևմտյան Հայաստանի կառավարությունը սկսում է իր հերթական զումը։ Զումը ուրեմն ինչպես միշտ կազմակերպվել է Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը եւ նրա նախագահ Արմենակ Աբրահամյանը, այսօրվա մեր թեման հետեւյալն է։ Դուք արդեն ստացել եք բոլորը թրավերը եւ ինձ թվում է դուք արդեն ծանոթ եք, բայց եւ այնպես ես ձեզ նորից ներկայացնեմ։ Արևմտյան Հայաստանի սահմանադրության ներկայացումը, սեփական ինքնության վերադարձը Արևմտյան Հայաստանի հայերն ու քաղաքացիները, որոնք սեփական արմատներին վերադառնալով նրանք հիմք են ընդունում Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերաբերյալ 16-ից 20 թվականներին կայացած միջազգային որոշումներն ու Սևրի խաղաղության դաշնագիրը եւ վճիռները, ինչպես նաեւ 2004-ից 2016 թվականներին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի, Արևմտյան Հայաստանի նախագահի կառավարության եւ ազգային ժողովի անդամների կողմից ընդունված հռչակագրերը։ Մեր զումի լեզուն այսօր հայերենն է։ Ես մի մեծ խնդրանք ունեմ ձեր բոլորին, ես կխնդրեմ, որպեսզի դուք լինեք շատ ակտիվ, ելույթից հետո դուք ոչ միայն գրավոր հարցերով դիմեք, այլ նաև ելույթներով դիմեք մեզ եւ կարող եք ելույթներ ունենալ, կարող եք ձեր կարծիքը հայտնել, համաձայնվել, չհամաձայնվել պարոն նախագահի հետ, որը կվարի այսօր մեր Zoom-ը, կլինի հիմնական բանախոսը եւ դուք բանախոսին կարող եք ձեր հարցերը ուղղել եւ նորից եմ կրկնում բանավեճի մեջ նույնիսկ մտնել։ Մենք շատ շնորհակալ կլինենք ձեզ ձեր ակտիվ մասնակցության համար։ Պարոն Աբրահամյան, ես կխնդրեմ ձեզ սկսեք ձեր ելույթը։ Կապված Արևմտյան Հայաստանի ինքնության եւ ժողովրդին հետ մենք սկիզբեն հարցեր ունեինք, խնդիրներ ունեինք, որովհետեւ հարցը այդպես էր ուղված, ասենք թե մեր կարգավիճակը ի՞նչ է, մենք ի՞նչ կարգավիճակ ունենք։ Շատ անգամ Արևմտյան Հայաստանի հայությունը ներկայացված էր որպես գրոնական փոքրամասնություն Թուրքիոյ մեջ, բայց մինչև Թուրքիան մեր հայրենիքը եւ մեր ազգը գոյություն չուներ, գոյություն ուներ, մինչև որ Թուրքիան ստիացրի։ Ինչեր մեր կարգավիճակը, մենք ինչ ենք ներկայացնում, մեր պատմությունը ինչ է, մենք ինչ անցյալ ունենք եւ ինչ գուզենք եւ ինչպես գուզենք անցնել ապտաբադակերուն, որ մենք ներգրավենք։ Մեկ հատ հարց կար։ Եթե մենք մինչեւ մենք գոյություն ունենք կամ գոյություն չունենք որպես ազգ, ուսումնասիրելով մեր մաշը եւ այդ կոմեն շատ օգնեց մեզի բատման Արդակ Մովսեյանը, շատ օգնեց եւ ինչպես որ գիտեք Արդակը մեր ազգային խորհրդի անդամն էր եւ միասին մինչեւ մագում շատ աշխատանքներ արինք եւ այդպես մենք խորացանք մեր պատմությունը եւ մենք աստադեցինք մենք գիտեինք, բայց աստադեցինք, որ մեր ազգը բնիկ ազգ է, հին ազգ է եւ բնիկ ազգ է։ Ասենք թե այդպես չէ, որ ինչպես որ շատերը գուզեն այդպես ներգրավեն, նույնիսկ Եվրոպայի մեջ բանները կան, որ գուզեն ներգրավեն մեզի որպես այդ որդ, ասենք թե մենք ուրիշ դերից եկանք եւ նստեցինք Արևմտյան Հայաստանում։ Այդպես չի, մենք բնիկ ենք եւ շատ հին պատմություն ունենք եւ մեր գենը, մեր գենետիկորեն մենք կարողանք ապացուցել այդ բնիկությունը, ասենք թե մենք զարմանալի է, անշուշտ ես պատմություն եմ ասելու, բայց գենետիկորեն մինչեւ այսօրս փաստո մենք կարողանք աստադել մեր բնիկությամբ, ասենք թե մինակ չէ, որ պատմությունով, ժառանգությունով գամ դարպերսեվով, բայց նույնիսկ գենետիկորեն նալ կարողանք ապացուցել մեր բնիկության։
ադոր համար որոշեցինք, եւ սա որոշումն է մեր կողմը, որ աստադենք մեր բնիկությունը եւ այդ ձեւով սկսել ենք ուսումնասիրել մեր անցյալը իրավանական դեսամգյունեն, կանոներու դեսամգյունեն, ինչ կատարվեցավ մեր պատմության մեջ, որ մենք ատկան նույնիսկ մեր եգեղեցինին մեջ, այո, ատկան կանոներ կան, ատկան նույնիսկ 1860-ից սահմանադրությունն ստեղծեցինք անժամանակ Օսպանյան կայսության մեջ, ինչ կաբունի ադամեն ինչ մեզի է։ Մենք ուսումնասիրեցինք եւ շատ դակրքիր գեդեր մենք ասկացանք։ Բնիկության մեջ, բնության մեջ եւ բնիկության մեջ եւ բնության մեջ, եթե բնություն, բնությունը որ գտեսնանք, անդարները, սարերը եւ այլը, լավը կամ վատը գոյություն չունի։ Բնորան մեջ, բնության մեջ ընդհանրապես չեն կրնալ, այդպես ասկացողություն չի գա, լավը կամ վատը։ Գոյություն ունի բնության մեջ ավասարակշռությունը։ Լավը, վատը մեկ բան է, ավասարակշռությունը ուրիշ բան է։ Ասենք թե ջուրին մեջ, ջուրը, որ իր ավասարակշռությունը կփոխվի, ջուրի քույնն էլ կփոխվի։ Ջուրը մաքուր չի մնալ։ Այդպես ադորինակը շատ կարևոր է, որպեսզի ճիշտ հասկանանք հայությունը, հայերը անժամանակ ինչպես գչապեին իրենց ապրելակերպը ավասարաշրջության վրա, եւ ադնավորություն ունենք մենք անժամանակ, այդ գիտելիքներ ունենք մենք այդ ավասարաշրջությունը վրա հիմնված է հին հայկական գաղապարախոսությունը, որ մենք գխոսինք հայի հայկական գաղապարախոսության մասին, շատ անգամ չենք հասկանալ ինչ կա մեջը, ինչի մասին գխոսենք։ Եվ ես մեկ հատ հարժեքը, մեկ հատ գետը ձեզի ներկայացնեցի, այդ ավասարակշռությունն է, որ հիմնավորվել է մեր հայկական գաղապարախոսությունը։ Ասենք թե հայը գրնար այդ չափերը, ավասարակշռության չափերը ոչ մինակ ռեգալարեր հասկանալ եւ փոխանցել նույնիսկ։ Եվ փոխանցել։ Եվ դարիներ ի վեր մենք մեր ապրելակերպը, մեր ամենօրվան կյանքը զարգացել է այդ ավասարակշռությանին իման վրա։ Մի ժամանակ եկավ, որ եւ մենք ունեինք, պետք է նշեմ այստեղ, որ ունեինք արամազդը, որ արամազդն է, որ կներկայացներ մեր մեջ այդ ավասարակշռությունը, եւ շատ անգամ նկարները գերեվա ցույց տանք արամազդը եւ նայի գրագը, եւ գրագը նայելով ինքը արդեն այդ ավասարակշռությունը կներկայացնի։ Ադ գրագը անուն ուներ Աշա մեր մոտ, սուրբ արդարություն կներկայացներ, սուրբ արդարությունը։ Եվ այդպես գսենք, որ Աշա սուրբ արդարությունը արամազդի երեխա էր։ Բայց հետո եկել է մեկ օքի, մեկ ադ անց, ուսումնասիրելով արամազդիիզմը, այդ ավասարակշռության իմքերը եւ այդ սուրբ արդարության հարցը, փորձեց ուրիշ գետը մտցնել մեջը, անունը Զորաստրն է, ադորամարը ստեղծվել է Զորաստրյան
Baskastan meç. Եվ Զորաստրը ինչ հրավ։ Ինքը ավելացնեց, ասենք թե ինքը ինչ ասավ, հսա Արամազդը ճշմարիտ Սուրբ Հոգին է, եւ ինքը ստեղծել է իր զույգը, իր զույգը Չար Հոգին է, անունը Անգրա, Հարիման, Չար Հոգին։ Մեր մոտ Արամազդի ժամանակ մեր մոտ հայության մեջ, հին հայերի մոտ Չարը եւ ճշմարիտը, ասենք թե լավը չկար, ավասարաշրջության մեջ գար մենակ ավասարաշրջությունը։ Ինքը մտավ, մտցել է մեր, ասենք թե Արամազդայի մեջ, որ դարձավ Զորաստրիզմը, Չարը եւ ճշմարիտը լավը, եւ ատպեսով ավելացնեց մի գետ բարոյականությունը։ Բարոյականության գետը փոխվեց ընդանուր ավասարաշրջության վիճակը։ Իմի գիտեք դուքալ, որ շատ անգամ, երբ արդարության մասին կնգարվի, մենք կնգարենք շքերմը, չէ՞։ Հիմա այդ շքերը, որ նկարված է, նկարները կան, կպատկերացնեք, ինչքան հին իմաստ ունի ավասարաշրջության հետ կապված։ Այդպես է, որ պետք է ճիշտ իմանաք, նշելով, որ Սուրբ Հոգուն գերազանությունը, Հոգուն է գերազանությունը, Սուրբ Հոգուն, որպեսի դարբանցնելը եզերքը գլինի և Փրկիչը, Փրկիչի անունը Սաուշյանտ է։ Եթե Սաուշյանտը գայտվի, արդեն արդարությունը կստեղծվի աշխարհում։ Բայց մենք այդ խնդիրները չունեինք առաջ, ասենք թե ավասարաշրջության մեջ այդ բոլոր խնդիրները, որ Զորաստրը ներկայացնեց, մենք չունեինք։ Անդաստիճանով ասավ ամեն ինչը, որ չի պետք է մոռանանք, որ բարոյականությունը գրնա փոխվել, գաղված է ասարակություներու գիտակցության մագարտակից։ Իսկ այսօր ըստ աստող ուժերուն ասարակություներուն վրա, կպատկերացնեք, ասենք թե եթե հզոր ուժերը գան, որ գրնան ազդել բարոյականության վրա, արդեն արդարությունի վիճակը կփոխվի։ Ուստի մենք որպես հայ գերանանք ավասարակշռությունից, ասենք թե գերանանք Արամազդից։ Անշուշտ ես չեմ ասել, որ էշտ է ավասարակշռությունը չապելու և համապատասխան գիտելիքներ ունենալը համապատասխան բնության ավասարաշրջության հետ։ Բայց որ գոնե սկսենք հասկանալ, ինչ իման վրա մեր արդարությունը կորոշեինք մեր հին հայերը, և ինչ տարբերություն կա այսօր։ Եվ նորեն գսեմ, բարոյականության վրա տարբեր ասարակության ուժեր կրնան ազդել, կրնան իրենց, և կտեսնանք, օրինակ, Եվրոպայի մեջ, Ամերիկայի մեջ տարբեր դեղերը կտեսնանք, մեր աշկերով կտեսնանք, որ ասարակություններ դան, որ հազդեն ադաստիճանով, որ նույնիսկ բարոյականության վիճակը կպոխվի, և կպոխվի անշուշտը, հիմա կպոխվի մինչև իմ ագույմը, կպոխվի տեվի Հարիման, ասենք թե կպոխվի տեվի
Keş özellikle Çar Okin. Keş Okin. Şat Nurpe. Amenin şat inşvoryes nor nergasnitsi şat Nurpe. Mais guzei vor diria kallak. Merantsiali het kapvats. Ինչ եղավ, որ գուզենք ոյևէ չապով կաղապարարես կարգավորել մեզի։ Անշուշտ մեր եկեղեցին, որ իմնավորվել է 300-311-ի տարիների ժամանակ, ամիջապես այդ խնդիրներն ունեցավ, որովհետև ժողովրդին մեջ, մեր ժողովրդին մեջ արամազդայիսմը շատ ուժեղ էր եւ մեր ժողովուրդը քեշը եւ լավը ադես չեն չափել ամիջապես որովհետեւ մեր ժողովուրդը շատ մոդիկ էր բնության եւ ադ իմաստով է որ կատոլիկոս Հովանես որոշել է 719-ի տարիները նորեն կանոնագիր հայոց ստեղծել, որպեսի ավելի քաշեն դեպի չարի և պարի վրա, ասենք ես մեր ընտանուր արդարության վիճակը, արդարության հնավորդյուները։ Ադբեսով քիրկը պատրաստեց և աշխատեցան ադ քիրկը պատրաստելու, մի քանի տարի պետք էր ադ քիրկը մինչև սենքտե պատրաստելու համար, և ադ քիրկը ներգացվեց Սղապիվան սինոդի ժամանակ, 444-ի տարիներ, որպեսի աստադվի այդ կանոները, կանոնագիրքի հայոց։ Եվ այդ պեսով եկեղեցին շարունակեցավ այդ կանոնագիրքի իման վրա կարգավորելու չարի և պարի իմքերուն վրա, կարգավորելու մեր արդարությունը։ Այդ պես շարունակվեցավ մինչև որ Մխիտար Գոշը ինքնալ աշխատանք դարավ, քիրքը Դատաստանի ստեղծելով, աշվի առնելով անշուշտ այդ բոլոր աշխատանքները, որ եկեղեցին դարավ 444-ից ի վեր, և ինքնալ այդ քիրքը, այդ Դատաստանի քիրքը ստեղծեց, կարգավորելու համար հայության ասենքե արդարությունը կապված մասնավորապես այստեղ կնանք նշել իրավունքների բոլոր ժողերը ու ինստիտուտները ասարակական հարաբերությունների բազմազան բնագավայրները քրեական քաղաքականության քաղաքացիականության ամուսնեության դատական և պետության իրավունքներու իման վրա։ Ինքը աշխատել է Մխիտար Գոշը այդ բոլոր ժողերու վրա քիրք Դատաստանը ստեղծելու համար։ Մենք այդալ ուսումնասիրեցինք Արևմտյան Հայաստանի սահմանադրության ստեղծելու համար, բայց մենք ասկացանք այստեղ, որ ամեն ինչ կապված է ոյևէ չափով գրոնի հետ, ասենք եկեղեցի կարգավորման հետ։ Անժամանակ շարունակեցինք մեր աշխատանքը ուսումնասիրելու համար ազգային, հայկական ազգային սահմանադրությունը, որ ստեղծվել է 1860-ից։ Այդ սահմանադրությունն էլ մենք տեսանք, որ իսկապես փորձեցինք իրականության, նույնիսկ մեր սահմանադրությունը հիմնավորել 1860-ի ազգային սահմանադրության վրա, բայց չաջողվեցան։ Ինչու չաջողվեցան, որովհետև նույնիսկ այդ ազգային սահմանադրություն 1860-ից հիմնավորված է նորեն
մեր եկեղեցին կարգավորման վրա, ասենք համապատասխան այդ բոլոր ժողերը, որ նույնիսկ հայրենիքից դուրս եկեղեցին ունի, ասենք ընդհանուր եկեղեցի կարգավորման են այդ կապունի, ոչ ազգային խնդիրները ներկայացնելու համար եւ լուծումները գտնելու համար։ Այդոր համար նայեցեք ինչպես եղավ մեր հին պատմությունից մեր բնիկության եւ մեր անժամանակ գաղապարախոսությունները, որ մենք ունեինք, դարձանք այդպես գրոնական գաղապարախոսության վրա եւ շարունակեցինք եկեղեցի, այսինքն այդ ինստիտուտը, որպես եկեղեցին դարկավորման վրա, ոչ ազգային ամիջավես եւ պետական ամիջավես։ Այստեղ է դարբերությունը։ Հիմա մեր հիմնական խնդիրը, որպես Արևմտյան Հայաստան, որպես պետություն, որպես ճանաչված պետություն, որպես հին ազգ, մեր խնդիրը մի ինստիտուտի կարգավորման վրա չէ, մեր խնդիրը մեր պետության կարգավորման վրա է, ասենք թե որպես ազգ, հին ազգ, ոչ նոր ազգ, հին ազգ եւ հին պատմություն եւ պետականություն։ Այդոր համար աշխատեցանք եւ ասեմ ձեզի, մոտ 3 տարի աշխատեցանք պատրաստելու համար մեր սահմանադրությունը, ով աշխատես, խնդիր չի գա իմնավոր նշել, ով աշխատեցա, բարոն Դիկրան Պաշաբեզյան ինձ հետ աշխատեցա եւ բարոն Մովսես Նաճարյան ինձ հետ աշխատեցա, նույնիսկ արեմեդա հայերենի ջիշցեվով եւ շնորհկոցեվով ներգայացնելու համար, որպեսի մենք ունենանք զոր սահմանադրությունը։ Այստեղ նալ ուզեմ որ դերյակը, այդ սահմանադրություն անշուշտ մենզամասնության համապատասխան է աշխարհի մյուս պետությունների սահմանադրությանը, բացի որ նախագահական է մեր պետությունը, ինչպես որ ուրիշ պետություններ կան, որ այդպես են, օրինակ Ֆրանսիան նալ այդպես է, առաջ նալ Հայաստանի անդրադառնալ նալ այդպես էր, մերը նույնն է, բայց մենք հաշվի առնելով մեր բնիկությունը, մենք ավելացնեցինք մեր սահմանադրության հատուկ գլուխներ կապված մեր բնիկությամբ։ Այդալ պետք է նշենք, գան պետությունները, օրինակ Շվեդը ընդունել է իրենց բնիկներում, իրենց սահմանադրության մեջ բնիկ ժողովուրդներու իրավունքներու հայտարարությունը եւ կոնվանսիոնը ընդունել է իր սահմանության մեջ։ Այս մենք ամիջապես ընդունեցինք, ամիջապես, բայց ոչ մինակ ընդունեցինք, մենք պատրաստեցինք մեր սահմանադրությունը հաշվի առնելով այդ բնիկ ազգի որպես հայ բոլոր իրավունքները, որ ներգրավված են աշխարհի դիմաց, եւ ոչ մինակ ներգրավված են, որովհետեւ այստեղ մի քիչ գետ մտա, որ պետք է ավելացնեմ, մենք մասնակցեցինք որպես Արևմտյան Հայաստան 2006-ին 2007-ին բնիկ ժողովուրդներու իրավունքներու հայտարարության պատրաստելու համար մագին մեջ։ Ադալ քիչ բան չէ, որովհետեւ մենք ամիջապես խնդիր չունենք իմանալով, ինչպես այդ աշխատանքը կատարվեցավ սկիզբեն ի վեր եւ ինչ բդու արդյունք տեղավ այդ աշխատանքը, մենք խնդիր չունենք այդ աշխատանքը ընդունել մեր սահմանադրության մեջ։ Եվ մենք ունենք հիմա մեր սահմանադրության հետ կապված ունենք մի քանի բաժիններ։ Ունենք առաջին բաժինը մեր իմքերն են, ասենք թե այդ բոլոր հրճագակիրները, հայտարարությունները, այդ բոլոր փաստաթուղթերը, որ ճորակրեցին մինչև
սահմանադրության ստեղծման մեր իմքերն են եւ այդ գլուխը կապված մեր իմքերը մենք չենք կարնար փոխել սա մեր պատմությունն է գմնա մեր պատմության մեջ եւ այդպես է այո արմենիան հայաստանի ազգային խորհուրդը ստեղծվել է շուշիում այո շուշի ինչ կներգայացներ արմենիան հայաստանի համար մանավանդ որ մենք որպես արմենիան հայաստանի զավակներ մասնակցեցինք շուշի ազատագրումը մեզի համար կներգայացնել ախտանակ եւ մի շրջանի ազատագրման այդ շրջանը որ ազատագրեցինք այդ շրջանը որ գաբունի մեզի համար արմենիան հայաստանին է իրավանական դեսանգյունեն ծերի տաշնագրի միտոցով մենք վերագայնեցինք այնտեղ մեր պետական համակարգը մեր ազգային խորհուրդը արմենիան հայաստանի շուշիում եւ նորմալ է բնական է մանավանդ ական մեծ նշան ուներ եւ ունի որովհետեւ արդեն իմնավորվել է ազգային խորհուրդը եւ իմի որ մենք հիմա որ մենք դսենք որ շուշի բռնագրված է եւ օկուպացված է թուրքական թուրք զինվորներու կողմէ մենք արդեն արդարության մեջ գմցնենք այդ բռնագրվածությունը այդ օկուպացմանը եւ մենք գսենք այո ազատագրեցիք մեր հայրենիքի մի մասը շուշին եւ այդ շուշին ազատակերով մենք հրճակեցինք մեր պետականության որպես արևմտյան Հայաստան վերակայմանը ի՞նչ կա այստեղ սխալ բան չի կա իմի այսօր որ շուշի բռնագրված է նույն գարկավիճակ ունի կան Տեվան Բիթլիս Էրզուրում կամ ուրիշ արևմտյան Հայաստանի քաղաքները ադորամար այդ խնդիրը մենք այդպես կներգայացնենք եւ անշուշտ մենք կխոսենք կարվաճարի մասին ով էսավ արմենիան Հայաստանի համար երբեք մենք չսինք եւ չենք ասելու որ կարվաճարը անվտանգության կոդի մաս կգազմե այդպես մեր մոտ այդպես բան չկա կարվաճարը մեզի համար մեր հայրենիքի մասն է Եմ մեր բեդության ամբողջականության մասն է ճանաչված բեդությանի մասին խոսքը ազայնալու տեսանի։ Իմի ադորամար ինչ կդեստանք մենք։ Մեր ուզածը որպես արևմտյան Հայաստան եւ ուրիշ հայրենիքի մասեր ուզածը դատեր են։ Մեր մոդեցումը մեր իրավունքները ինչպես որ մենք կներգայացնենք տարբեր են ինչու համար տարբեր են որովհետև մենք չենք ընդունում չենք աստադում սովյետի օրենսդրությունը առաջին որովհետև սովյետը չի գա արդեն նույնիսկ եթե ռուսաստանը շարունակական պետությունն է բոլոր ռուսաստաներու կողմը որովհետև Սովետ Ռուսաստանի մասին է խոսքը, ցարի Ռուսաստանի մասին է խոսքը եւ այլը։ Մենք որպես արևմտյան Հայաստան չենք ընդունում սովետ օրենսդրությունը։ Ինչու չենք ընդունում սովետ օրենսդրությունը։ Որովհետեւ սովետն է, որ արևելյան Հայաստանի բաժնվեցավ մաս-մասով։ Եվ այդ բաժանումը մենք չենք ընդունել եւ չենք ընդունել։ Որովհետև արևելյան Հայաստանն ալ մաս կգազմեր 1920-ի Հայաստանի պետության։ Ադորավար, բայց մենք ընդունենք մեր ռուսական դեկրետը, որ ջանցավ առաջին անգամ ջանցավ մեր անկախություն։ Որովհետև այդ դեկրետը Ռուսաստանի կողմեն աստատված դեկրետ մնե Եվ այդ դեկրետը այսօր գտնվի Ռուսաստանի սահմանադրության մեջ, առաջին սահմանադրության մեջ, ինչպես որ քիչ առաջ ծեզեսի, որ Ռուսաստանը շարունակական պետությունն է բոլոր ռուսաստաներով։ Ադորամար,
մեր վիճակը, մեր իմքերը ըստակ են։ Անոնք որ այսօր գուզեն դարձնել այդ իրականությունը, արդարությունը, գուզեն օգտվել, ասելով որ չի կա Արևմտյան Հայաստան, կամ եկա Հայաստան, այդ ամեն ինչը մասնավորապես անշուշտ կներկայացնեն, շրջանցնելով այդ ամբողջ պրոցեսը, որ ես ձեզի կներկայացնեցի, կնշանակե, որ այդ անձերը կխեղաթուրեն մեր իրավական պատետը և կխեղաթուրեն մեր իրավական պատետը օրտակոծելու համար ուրիշ շահերու, որ այդ շահերը ոչ մի կապ չունին հայության շահերուն հետ, անձնական շահերը թողնելան, կամ ավելի չեմ դնար ասել իմ մագուին։ Այդոր համար պետք է ճիշտ հասկանանք այսօրվան պատերազմները, որ մենք հիմա կապրենք, պատերազմներն են, ճակատամարտներն են, որ մենք կապրենք, բայց վերջնական պատերազմը չէ, չի վերջանալու, այդ ճակատամարտները պիտի շարունակեն, որովհետև մենք պետք է պաշտպանենք մեր իրավունքները, այդպես չէ, որ այսօր պիտի ասենք, այդ ամեն ինչ վերջացած է, ինչու, պիտի, ինչ, ով իրավունք տվավ մեզի, որ մենք ասենք, Արևմտյան Հայաստանը արդեն վերջացած խնդիր մնե, ինչպես որ շատ անգամ գլսեմ, բան գործված հայրենիք։ Ես ձեզի պատասխանեցի, ավասարաշրջության հետ կապված և բանը չարի և բարի հետ կապված։ Գործված հայրենիքը մենք մարդը կրնա ասեմ, բայց հայրենիքը չի գործված։ Այսօր հայրենիքի մեջ, Արևմտյան Հայաստանի մեջ հայությունը գաբրի։ Հիմա որ գսենք մենք գործված հայրենիք, կնշանակի գործված հայություն, կնշանակի ամեն ինչ գործված մեր աթոռն նստած առանց ոչ մի բան անելու, առանց ոչ մի աշխատանք դանելու, լավ, գործված է մի քանի օքի համար ադրես գնացնում։ Շատ անգամ գլսեմ, Արցախն ալ, հիմա ինչ մնաց Արցախի։ Այսինքն եթե մենք ադրես նալ կշաունակենք, բայց մի շոր Զանգեզուրի մասին ադրես նալ կխոսենք, չէ ինչպես որ շատ անգամ կխոսենք Նախիջևանի։ Նայեցեք, ես ուսումնասիրեցի տարբեր փաստաթուղթերը Հայաստանի Հանրապետության կողմից, Նախիջևանը ընդունված է որպես Ադրբեջանի մաս այսօր։ Բայց ինչ իման վրա, սովետ օրենսդրության իման վրա, ասենք թե Հայաստանի Հանրապետությունը կհաստատի Մոսկվայի պայմանագիրը և Քարսի պայմանագիրը, և այդ պայմանագիրներու իման վրա, որ գերծ պայմանագիրներն են և անօրինակ, անոնք հաստատեն, որ հաստատում են, փաստաթուղթեր ունեն, որ Նախիջևանը Ադրբեջանն է։ Նույնիսկ Ադրբեջանն էլ այդպես չի ներկայացնում Նախիջևանը։ Ադրբեջանը կներկայացնի Նախիջևանը որպես ինքնավար հանրապետություն, որ ինքը մանդատ ունի։ Եվ նույնիսկ եթե հիմա կընդունենք, եթե կընդունենք, բայց մենք չենք ընդունելու անշուշտ Մոսկվայի և Քարսի պայմանագիրները, նշված են, որ նույնիսկ Ադրբեջանը իրավունք ունի ուրիշին փոխանցել Նախիջևանը, ասենք թե ժամանակավորապես հայերը դվին ադրբեջանցիներուն։ Հասկանաք, այդոր համար սովետ օրենսդրությունը այսօր ամեն ինչ կկատարվի և պատերազմով անշուշտ կկատարվի, որպեսի մենք վերանայենք մեր իրավանական պատետը և մեր իրավունքները անձնենք թուրքերուն։ Հիմա չենք անձնելու, Արևմտյան Հայաստանը, ինչքան որ ես նախագահ եմ, շուշտ համապատասխան մեր սահմանադրության մեջ երկու մանդատ իրավունք ունի, կնշանակե, որ երկրորդ մանդատը կվերջանա կալ տարի։ Կնշանակե, որ մենք չենք ընդունելու
սովետ օրեզություն եւ չենք աստադելու, որ Հայաստանի անդամելության մեզ մե երացավ, չենք աստադելու, չենք վավերացնելու, որ Ջավախքը, Նախիջևանը եւ Արցախը մեզ մե անջատվեցան, մենք չենք աստադելու, դե ֆակտո կարող է բադայել, որ անշուշտ վիճակը դեսա, դե յուրե չենք աստադելու, նույնիսկ ադոր համար է, որ մենք ճանաչեցինք Արցախի ինքնուրույն գարկավիճակը ունենալը, որբեսի ինքը մենք մեր կողմեն աշվի առնելով, որ Արցախը ունի իր համագարկը, աշվի առնելով, որ Արցախը ունի իր անվտանգության բաժիները, մենք հնարավորություն ենք տալիս Արցախին, որ ինքը ինքնավորոշում իրեն մինչև վերջ կատարե, բայց ոչ անջատվելով Հայաստանի պետության, որ ճանաչումները ստացել է 1920-ին։ Այդ համար գսեմ, մեր սահմանդարությունը 4 բաժիններ ունի։ Առաջին բաժինը, ինչպես ոցեզի բացատրեցի, չենք կնար փոխել եւ իրավունք չունենք փոխելու։ Երկրորդ բաժինը կապված են օրինակ մեր օրներքը, կապված է մեր տրոշակին հետ, օրինակ մեր տրոշակը շատ դատակրկիր տրոշակն է, հիմա դիգին սետայի մոտ մեր տրոշակը գա, այս տրոշակը այդ նշանը ոչ մի կապ չունի ոչ մի կուսակցության հետ, ոչ մի քաղաքական ուժի հետ, ոչ մի չենք գիտեր ինչ ասարակական խառնված մի ազդության տակ մի բան, ոչ մեկ, մեր տրոշակը գաբունի մեր հին իրավունքներուն է, մեր տրոշակը գաբունի դիկան մեզի հետ եւ մինչեւ նույնիսկ դիկան մեզը ատ նշանը գոյություն ունի։ Այսօր ատ նշանը եւ ես կացի մինչեւ դիկրանագետ եւ նկարեցի, որպեսի ցեզի բոլորին ցույց տամ, որ ատ նշանը կգտնվի այսօր դիկրանագետի բերդի վրա։ Եվ պետք է ասկնանք, ինչու մենք պիտի օգտագործենք կուսակցականերու ոյևի նշաներ արևմտյան Հայաստանի ներգրավելու համար։ Մենք ունենք այստեղ շատ խոր, ինչպես որ կասկնակ հիմա, որ մենք ամեն ինչ կմտածենք, չէ՞, ամեն ինչ կուսումնասիրենք եւ ամեն ինչ կմտածենք, որպեսի ամենեն լավ ունենանք արևմտյան Հայաստանի հայության համար։ Եվ այստեղ կտեսնակ իշքան դհազդի այդ տրոշակը հայկական աշխարհին մեջ։ Եվ բնական է, որովհետև սա այդ տրոշակը եւ նշաները գաբացուցեն, որ մեր խորությունը, մեր հայի խորությունը, մենակ արևմտյան Հայաստանի մասին չէ խոսքը, մեր հայի խորությունը։ Այդոր համար անշուշտ ամեն մեկ կետը, ամեն մեկ անգյունը բացառություն ունի, քույնալ բացառություն ունի անշուշտ, բայց պետք է իմանալ, որ նույնիսկ եթե անփոխանելի են այդ նշաները, օրինակ մեր տրոշակը, գմտնեն երկրորդ բաժինին մեջ մեր սահմանադրության, մեր օրներքը զարթնելնալով է, բայց զարթնելնալով մենք ցև ունենք երկելու, ասենք թե չենք երկել զարթնելնալով, ինչպես որ հիմա գլսենք, ասենք թե ասարակության մոտ, մեր մոտ ավելի զինվորական ցևով, ասենք թե ռազմական ցևով կնշենք եւ կերկենք զարթնելնալով։ Հուժան ասկեր, զոր կենջովեր, եգեն մշոտ աշտեն բադել, հուժան ասկեր, զոր կենջովեր, եգեն մշոտ աշտեն բադել, սուրտան գուզե, ճնջել մեզի, զարդիլաո, մերնին քեզի, սուրտան գուզե, ճնջել մեզի,
Zartillao, Merdin Kezi. Այդ իմաստով Ֆեներբահչե ֆուտբոլի թիմը մի քանի 2011-ի տարիներ առաջ այդ իմը դրավ իր թիմի համար, ես նամակ քրկեցի դնորենին, ասելով, որ շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ ամեն անգամ ֆուտբոլի խաղերու ժամանակ Ֆեներբահչե Թուրքիո, դուք երկեք Արմենիան Հայաստանի օրներքը։ Եվ անշուշտ ամիջապես ես օդված նալունիմ, ամիջապես որոշում ներկայացնեցին, որ հանեն Զարտինլաո իրենց այսեն խաղերու ժամանակ, որպես իմը, այդ ֆուտբոլի իմը։ Այդոր համար պետք է ասկնակ, Զարտինլաոն նալ մեջը, այսենք է մեր մոտ խեղջ մշեցին, այդպես բարեր չկան, մեր մոտ քաչ մշեցին ունեն, հայրունտապով օդար երգիրներ մանգարով, խեղջ մշեցին մնացլալով մեր մոտ չկան։ Պետք է, այդոր համար, պետք է նշեք, որ մենք այդ երկրորդ բաժինի մեջ մեր սահմանության, մեր ամեն ինչ մտածված է, որպեսի մեր սահմանադրությունը ուժը լա ազգի համար, զենքը լա ազգը միավորելու, քաղաքապարախոսություն աստադելու, վերաստադելու, և ուժը լա, որպեսի ամեն մեկ հայը այդ սահմանադրության մեջ գտնե իր դեղը։ Ունենք երրորդ բաժինը մեր սահմանության մեջ, որ անշուշտ այդ բաժինը օդվածներն են, որ կգրնանք փոխել։ Օրինակ, եթե նախագան այսօր իրավունք ունի մինչև 80 տարեկան, օրինակ նախագահ, մենք կգրնանք փոխել, կգրնանք 81-82 տարեկան։ Այդ բաժիներ կան, որ կգրնանք փոխել։ Եթե վաղամիսօր մենք նշեցինք, որ ունենք 77 մեր օրինակ ազգային ժողովը ունի 77 պատգամավորներ, մենք գրնանք վաղամիսօր համապատասխան մեր ընտանուր վիճակը, ասենք չէ, 78 պետք է, 100 պետք է եւ այլն։ Գուցե ասեմ, որ մենք ունենք սահմանության երրորդ բաժինը, որ օդվածներուն վրա գրնանք աշխատում։ Եվ ունենք չորրորդ բաժինը, այդ օդվածները, որ չկան մինչև հիմա։ Ասենք թե վաղամիսօր համապատասխան ընտանուր վիճակը, համապատասխան նոր խնդիրները, նոր սարքանքները, մենք պետք է մտածենք և սահմանադրության մեջ փոփոխությունները առաջարկենք, որպեսի գեդեր լուծումները գտնենք համապատասխան այդ խնդիրներով։ Այդ մասն էլ կա։ Այդոր համար պետք է ճիշտ պատկերացնեք, ինչպես է մտածված սկիզբեն ի վեր, կպատկերացնեք, ես արդեն վերադարձել եմ 5000 տարի առաջ, մինչև հայսօր, ինչպես մտածեցինք մեր սահմանադրությունը, և ինչու համար այդ կանոնները պետք ունենք մենք, երբ կխոսենք քաղաքապարախոսության մասին, պետք ունենք մենք մեր քաղաքապարախոսությունը ներկայացնել։ Անշուշտ պետք է իմանանք, որ հայոց քաղաքապարախոսության մեջ 100% չենք ներկայացնում ամեն ինչ։ Անշուշտ շատ խնդիրներ կան, շատ կետեր կան։ Օրինակ դամ ձեզ, առազմական վարտաբերություն, որ նշված է մեր սահմանության մեջ, մենք պատրաստեցինք ռազմական վարտաբերություն։ Այդոր համար Հայաստանի Հանրապետություն կամ Արցախը եւ որոշեցին 2020-ից հետո պրոֆեսիոնալ բանակը ստեղծել։ Ես գուզեմ ոչ մեկը չի բացառել ես ինչու համար։ Ասենք թե ինչ եղավ, բացի պատերազմը եւ բացի ինչ կատարվեցավ Արցախում, ինչ եղավ, որ մենք որոշեցինք պրոֆեսիոնալ բանակը ստեղծել և մորանալ ուրիշ տեսակ ռազմավորություն։ Ինչ եղավ։ Եվ ինչ կբերե մեզի պրոֆեսիոնալ բանակը։ Մի քանի անգամ բացատրեցի,
մենք պետք է վերադառնանք ովևէ չափով 30 տարի առաջ մեր այսօր շուշի ազատակության 30 ամյակը գնեշենք։ Մենք պետք է վերադառնանք 30 տարի առաջ եւ մենք պետք է վերլուծենք ինչ հոգիով, ինչ մտածերագրով, ինչ քաղապարով այդ գամավորները որոշեցին շուշին ազատագրել, բայց ոչ մինակ շուշին ազատագրել, որոշեցին մնացած Արցախի դարաշները ազատագրել։ Ինչ կար մեր մեջ, ինչպես մտածեցինք, մինակ ջոգատ էինք, հա, այդպես բան չկա, մենք նույնիսկ եթե գամավորական ջոգատ էինք, նույնիսկ այդ գամավորական ջոգատները ինչպես պատրաստեցին իրենց, ինչպես մտածեցին, ինչպես եղավ, որ մենք ստեղծեցինք ազատագրական բանակը, ինչպես եղավ, որ ազատագրական բանակը արդեն դարձավ Արցախի բանակի իմք, որպես իմք, ինչպես եղավ, մինակ ֆիզիկական շարժումներով, վազելով, կամ չեմ գիտեր ինչ ավտոմատ կանդել ավակելով, այդպես բան չկա։ Նորեն գսեմ, ջնջելով, զինատապելով եւ առանձնացնելով մեր բանակի իմնավորները, մենք ինչ բանակը ստեղծեցինք, նույն դղաները, որ 4 տարի սարերում գրվեցին ամբողջ բոլոր պայմանների մեջ, բայց հիմա ունենալով դիսցիպլինը, կարգավորված ձևով, յանքի եւ գրիվի դիսցիպլինը, եկան եւ դարձան, ինչ դարձան, սովորեցին իրենց ասֆալտներու վրա քալելու։ Հիմա մի գոմ գա հայկական ոչ, այդ անձը, այդ գամավորը, այդ զինվորը, ազգի զինվորը, որ ինքը արդեն գիտեր գրվել եւ դիմադրություն ներկայացնել ովևէ տշնամի դիմաց, եւ գա մի գոմ մի նոր գարդմը, որ գուկա օդարության, օդար շունչից, նոր գարդմը ջնջելով իր ամբողջ գիտելիքները դարձավ ուրիշ բան։ Հատորամար, բոլոր դժվարություններում լուծումները գան, որովհետև գա փաստեր գան։ Մարդակերտի շրջան, շուշի, Կարվաճար եւ մնացած հայրենիքի դարաշները, որ ազատագրեցինք, ինչ ոչ բռնագրվեցինք, ինչպես որ տարբեր դեղերը կրված է, մեր հայրենիքը կամ հայրեն չեն հասկանալ, կամ չեմ գիտեր ինչ չեն հասկանալ, հայրենիքը ազատագրենք, եւ այդ մասերը, այդ դարաշները օդարության հետ կապ չունեն։ Ես եթե ինչ Շաումյանի շրջանը Ադրբեջանն է, իրավես, եթե հիմա իրավանական դեսանգյունին չէ, բայց քաղաքական դեսանգյունին, ով գուզեր, պամը գրնան էսել, չէ, նայեցեք մենք ինչպես աշխատեցան, հիմա գրնանք անշուշտ երկար խոսիր, բացատրել իմ մեր իմքերը ինչու համար եւ այլն, եւ ավելի շատ խորանալ, որովհետեւ իսկապես շատ բան կա նորեն բացատրելու, բայց մեր ժողովուրդը այսօր պետք է իր բոլոր հարցերի պատասխանը ստանա։ Մենք ինչպես եղավ, որ ասանք այդ վիճակում մենք այսօր ոչ մի բան չունենք ընելու, այստեղ ճիշտ չի, մենք իրականության գիտենք ինչպես եղավ, որ ասանք այդ վիճակը, ինչպես դգարացանք եւ ինչ իման վրա դգարացանք։ Ադորամար, պետք է մեր հարժեքներուն հետ մենք վերագաբենք մեզի։ Հարժեքներ ունենք, դիսցիպլինը, կարգավորմանը, աշխատանքը։ Մենք ինչ կսեինք այն ժամանակ, գսեինք, ես կսեի, ես սսի եմ տարածվեցա, սսի ավելի լավ է, որ գրդինք թափել կան թե հայրում, կնշանակե, որ մենք վրա պետք է մենք ինչպես խոր, ինչպես, նայեցեք, որ ապացուցեմ ձեզի, որ մեր գոմ են եկավ այդ կաղապարը, մենք ինչ կսեինք,
ինչպես որ խաչքարը կսարկենք կետ խփելով մեկ-մեկ հատ, այդպես մենք մեզի պետք է սարկենք։ Իրականության մեր հին ուժերի մեջ, իմաստասիրության մեջ այդպես էր։ Եվ մենք այդպես պետք է մենք վրա, մեր վրա այդպես աշխատենք, ամեն գետի վրա աշխատանք դանենք, որպեսի սարկենք այդ խաչքարը, խաչքարը, որ գտեսնան քարի վրա, որ այդքան սիրունիք է, այդքան ուժեղ է, այդքան մեզի կներկացնի մեր ինքնությունը, չէ՞։ Այդ ինքնությանը մեր վրան պետք է, մենք էլ պետք է մեր վրան աշխատանք դանել ամեն անգյուներու վրա, որպեսի կարողանանք վերագայնել ինչպես, ինչ որ մենք ստեղծեցինք եւ գրդանք, որովհետեւ այդ գիտելիքները մենք ունինք, կան գրդապատայեր, որ կան, որ չունին կամ չեն հասկանալ իմսածս, գրդապատայեր։ Հիմա շատեր կան, որ հիմա եթե ցույց գտաս մաթեմատիկի խնդիրը, չեն գնալ լուծել այդ խնդիրը, որովհետեւ իրենց բարբեդությունը չէ։ Իմի նայես է, մեկ հատ օրինակ տամ։ Մենք Արցախի 3-րդը բռնագրված են թուրքերու կողմը։ Այդ դարաշների արուստությունը, անոնք որ Արցախը գիտեն, այդ արուստությունը գիտեն, ոյևէ ճանապարհը, ոյևէ կոմունիկացիայի գապը թուրքիո հետ կամ չեմ գիտեր ինչի հետ, չի գնա փոխարինե այդ հայրենիքը, որ մենք, որ հիմա անցավ թուրքերու կողմեն, ադերիների կողմեն, չի կրնա։ Իշկան արուստություն գուզենք, չապենք դոլարով, եվրով, չապենք, ինչ կա, ինչ կար առաջ, ինչ կա հիմա, ոչ մի գապ չունի։ Հիմա ես բիզնեսման չեմ, բայց կրնամ, հիմա ես ձեզ եսեմ, մեկը մյուսին հետ գապ չունի, փողով, ինչ գշայինք մենք հայրենիք անձնելու, ոչ մի բան, եթե կհանձնենք, կանշուտ, ոչ մի բան չենք շայելու, եւ ոյևէ տրասան, ճանապարհը կամ չեմ գիտեր ինչ, չի կրնա փոխարինե այդ հայրենիքը, որ մենք չունենք այսօր մեր իշխանության տակ։ Ադորաման, երկրորդ կետը գա, անշուշտ, մենք եթե մեր նպատակը, հայրենիք եւ մեր պետության ամբողջականության պաշտպանել, փրկել եւ ապահովել, մենք պետք է համապատասխան ծրագիրներ ունենանք եւ համապատասխան քաղաքապարներ ունենանք։ Մենք ինչու մենք աշխատենք հիմա այսօր Արևմտյան Հայաստանի հայության վրա, այդ հայությունը, որ շատերը գսեն գործոված հայություն է, ձուլված հայություն է, առանց ոչ մեկ անգամ փորձեր գրդության բաժինը ստեղծել, գապը աստատել իրենց հետ, լեզու փոխանցել իրենց, առանց ոչ մի քայլ արելով արդեն գան, որ կդատապարտեն իրենց եւ կանջատվեն իրենց, ինչ իմամ վրա եւ ինչ իրավունքի վրա։ Ապիտեսեք, որովհետև Արևմտյան Հայաստանի պետականություն չի կար մինչև հիմա գույմա, որ ադոր համար մենք արդեն այդ ժողովուրդը առանձնացնեցինք մեր ժողովուրդին։ Եղավ, լավ, առանձնացնեցինք իրենց, առանձնացնեցինք մեկը, մյուսը, բոլորին պիտի առանձնացնենք, ով պիտի մնա։ Ադոր համար ագարակ մեխանիզմը պետք է ստեղծվի, որպեսզի կարողանանք դաստիարակել ամբողջ մեր հայությունը, որպեսի այդ հայությունը արդեն ասկնա ինչ խնդիրներ ունի, ինչ նպատակներ ունի, մենք իրենց բացատրենք, եւ երբ Արևմտյան Հայաստանը կներկայացնի իրեն Հայաստան դիտության ամբողջականության պաշտպանմանը եւ այդ նպատակը իզուր չի, մենք այդպես կմտածենք, երազալ չէ, համապատասխան մեխանիզմները մեջտեղ պետք է բերենք, որպեսզի անցնենք այդ նպատակին, ինչպես որ Շուշի ազատակվեցինք, ինչպես որ Քարմաջար ազատակվեցինք,
մի մտածեք, որ ամեն ինչ էշտ է, ոչ մի բան էշտ չէ, բայց աշխատանքներ այլ պետք է տանենք, որպեսի այդ ամեն ինչ կարգավորվի և համապատասխան վիճակը ստեղծվի, ադորաման, Հայաստանի անդրաբերության դժվարությունները հայսօր, Արցախի դժվարությունները արցօր, այսօր, նույնիսկ Արևմտյան Հայաստանի յատկան դժվարությունները արգան այսօր, մտածելով, աշխատելով, իրականացնելով տարբեր նպատակները, այդպեսով մենք կգնանք առաջ գնալ և ունենք այդ ուժը մեր մեջ, այդպես չէ, որ չունենք, և ինչպես որ գտարածվի այդ ուժը, որ մենք ունենք, գապված չէ, ինչքան ներգշայինք փողերը կամ ուրիշ բաները, ինչ որ մենք ըրինք հայրենիքի համար, առաջին պատերազմին մինչև այսօր մենք չրինք փողի համար, ասենք թե ոչ մեկը չի կարնա ապացուցել, որ ազատամարտը մի կոպեկ շահեց հայրենիք փրկելու կամ ազատագրելու համար, այդպես բան չի գա մեր մոտ, գիտեմ, որ այսօր քիչը փոխված է վիճակը, ինչպես Զորոաստրը փոխվել է Արամազդի կանոները, ես հասկացա, բայց իմացեք, որ ուժը մեր մեջ ավելի հարժեկավորել է, ավելի զոր է, ավելի արժեք ունի, կան թե ոյև է կոպեկները, կամ ոյև է ճանապարները, որ իմա իպրտե ադբես ձրակիրներ կան, չէ, մեր դարազաշրջանում։ Ադբեսով ես գուզեի անպոպեմ, ադ ճիշտ և լավ խոսքերով գուզեի անպոպեմ մեր այսօրվան ժողովը, իմացեք լուծումներ կան, բայց պետք է աշխատանքներ տանենք, և Արևմտյան Հայաստանը ամեն ինչով պատրաստ է, ինչպես առաջ, ինչպես 30 տարի առաջ, նույնիսկ այսօր շարունակել իր առաքելությունը։ Շնորհակալություն ձեզի և խոսքը փոխանցեմ Տիգին Սետային։ Պարոն Աբրամյան, շատ շնորհակալություն, շատ բովանդակալից ելույթեր, անձամբ ես ինձ համար շատ նորություններ լսեցի, ես համոզված եմ, որ բոլոր ովքեր, որ մեզ հետևում էին, իրանք էլ լսեցին շատ նորություններ, և հիմա ես կխնդրեմ, որպեսի մեր ունկնդիրները դիմեն հարցերով, ես գրավոր հարցեր ոնց որ թե չեմ տեսնում, կխնդրեի իրենց ելույթներ կամ հարցեր, խնդրում եմ ընկերներ, եղեք ավելի ակտիվ, եկեք ավելի քննարկման ակտիվ մասնակցենք, սպասում եմ ձեր հարցերին, խնդրեմ, միացեք։ Լավ, եթե իմ գույմը հարցեր չգան, ես ալ քիչը շարունակեմ, կապված մեր այսօրվան վիճակի հետ, և Արևմտյան Հայաստանի ընդհանուր հարցերը, մենք մեր ազգային ժողովին հետ մենք աշխատեցանք անցյալ շաբաթ, որպեսի Արցախի ազգային ժողովին պատասխան մշակենք, որովհետև ազգային ժողովը Արցախի հայտարարություն ներկայացնեց աշխարհի հայության, և մենք անպայման շատ կարևորենք պատասխանել։ Անշուշտ մենք նորեն գսեմ, մենք համարենք Արցախը որպես Հայաստան պետության մաս։ Ինչ կնշանակե։ Կնշանակե, որ Արցախը նույնիսկ եթե արհեստականորեն անջատվեցավ մեզ մեր 1921-ին, չի նշանակե, որ մենք անջատումը մենք ընդունեցինք և չենք ստորագրում այդ անջատումը։ Հիմի, եթե Հայաստանի անդրաբերությունը գտնի, որ Արցախը մաս չի կազմում, Հայաստանի Արևելյան Հայաստանի անվտանգության մասին է խոսքը, անշուշտ մենք համացայն չենք, համացայնության է կապ ունի, որովհետև ես դիմում եմ բոլոր միջազգային ադյալները, որպեսի կարողանան նորեն վերանայեն, իսկապես ինչպես եղավ, որ անոնք կնշեն այդպես, որ Արցախը ոյև է չապով Ադրբեջանի որպես ինքնավար մարզ
գոյություն ունի։ Ինչ կնշանակ է սա։ Ինչպես եղավ։ Եվ ինչու պիտի մենք հայերը աստադենք Ստալինի քաղաքականությունը։ Ինչու։ Գսեմ ինչու, որովհետև մինչև այսօրս ոչ մեկը չի բացատրել ինձ։ Եվ չեմ գտնել մեկ օգի, որ կարող է ասել ինձ, չի այդպես է արմենակ, այդպես պետք է շարժվենք։ Բայց ինչու այդպես պետք է շարժվենք։ Ինչ իմամ վրա միջազգային իրավունքները գոյություն չունեն, մենակ Սովետ միության օրենսդրությունը գոյություն ունի։ Սա մեկ։ Երկրորդը, մենք Արցախի ինքնավորոշման իրավունքը, Արցախի ժողովրդի ինքնավորոշման իրավունքը մենք կգապենք Արցախի հայի բնիկության վրա։ Ոչ որպես, նայեցեք տարբերությունը, Սովետ միությունը ընդունել է, չէ՞, Արցախի ինքնավար մարզերու ժողովրդի ինքնորոշման իրավունքը ընդունել է, շատ լավ, ընդունել է, բայց մեր գողմեն, Արմենիան Հայաստանի գողմեն, մենք հաստատում ենք եւ վերահաստատում ենք Արցախի ժողովուրդ հայի, Արցախի հայի ինքնավորոշման իրավունքը որպես բնիկ ժողովուրդ, բայց ոչ որպես բնիկ ժողովուրդ Ադրբեջանի գազում, որպես բնիկ ժողովուրդ Հայաստանի պետության գազմի մեջ։ Այստեղ է տարբերություն։ Ադորավար, նորեն եւ իրականության այդքան մեծ կորզմը չէ, որ նորեն դիմում են Արցախի ազգային ժողովը, որպեսի հայտարարությունը ներկայացնեմ, որ այո, Արցախի հայությունը բնիկ հայությունն է Արցախի մեջ, ուրիշ բան չենք ուզում, որպեսի Արցախի հայության ինքնորոշման իրավունքը համապատասխանել է այսօրվան օրենսդրության հետ։ Եվ նույնիսկ եթե գտեսնանք, եթե ուսումնասիրենք եւ գվերլուծենք բոլոր նյութերը Արցախի հետ կապված, արդեն տարածված է ամենտեղ, մինչև Եվրոպա, որ Արցախի հայությունը բնիկ է։ Բայց այդ քաղապարը չկա Արցախի համակարգից, այդ քաղապարը եկավ մեր կողմը, որովհետև սկիզբեն ի վեր մենք ներկայացնեցինք Արցախի հայությունը որպես բնիկ։ Եվ այդպես պիտի շառնալու, որովհետև իրականությունն է։ Մանավան, որ ունենք փաստեր, ճիշտ առաջնալուսի, բայց մասնավորապես մեր բարոն եպիսկոպոսյանի աշխատանքները, որը ըրավ մեր Արցախի հայության գենի հետ կապված, ասստանելով, որ Արցախի հայությունը 9000 դարվա նում գեն ունի մինչև այսօրս, կպատկերացնեք, սա կարևոր հարց մնե, որ կուզեի ձեզի ներկայացնել։ Պարոն Աբրահամյան, ուրեմն Zoom-ի մեր մասնակիցներից մոնոմոնոն ինքը հարց տվել է, պատասխանել է, բայց ես կխնդրեի, որ դուք էլ պատասխանեիք։ Ինքը հարցնում է. ինչ աշխատանք է տարվում, որ մեծամասշտաբ մարդիկ հավաքվեն ձեր շուրջ, եւ ինքը պատասխանում է, ուրեմն մարզահավաքներ, ճամբարներ, խնդրեմ դուք պատասխանեք այս հարցին, ձեր պատասխանը տվեք։ Խնդիրը Արևմտյան Հայաստանը տարբեր հարցեր ունի, տարբեր խնդիրներ ունի։ Դուք ալ լավ գիտեք, որ անընդհատ կաշխատենք մեր համագարկի վրա, մեր համագարկը ուժեղացնելու համար։ Եվ մեր համագարկը ուժեղացնելու համար պետք է գամ գտնենք, գամ պատրաստենք համապատասխան քաղաքացիներ Արևմտյան Հայաստանի, որ գրնան այդ պարտականությունը տանել։ Եվ այս չի, որովհետև մենք ինչ կտեսնանք, որ մեր հայությունը մի ձևով դաստիարակված է։ Եվ մենք ասենք թե 100 տարի դաստիարակված է, որ Արևմտյան Հայաստանը գոյություն չունի, Արևմտյան Հայաստանը իրավունքներ չունի, մենք գրոնական փոքրամասնություն ենք, այդպես դաստիարակված է։ Եվ մենք գալիս ենք այստեղ, գսենք չի, այդպես չի, մենք բնիկ ենք, մենք պետություն ենք, եւ մենք մեր ինքնավորոշման իրավունքը արդեն ճանաչված է մագի կողմը,
Եվ մենք ադմես պիտի շաունակենք։ Ադոր համար ադ խնդիրը ունինք։ Եվ անընդատ պետք է մենք պետագոգիկ աշխատանքներ տանել, որպեսի մեր հայրենակիցները ճիշտ բռնեն և ճիշտ հասկանան, ինչ ատնավորությունը, որ մենք ունենք, անշուշտ գանդոր չեն հասկանան, որովհետև 100 տարի ուրիշ ձևով պատմեցին ամեն ինչը։ Օրինակ դամ ձեզի, ցեղասպանության հետ կապված, մենք ինչու մենք գսենք, որ Ամիդյան ջարդերը մաս կգազմեն ցեղասպանության։ Եվ մենք գրնանք աստադել և վերա աստադել, որ նույնիսկ մայիս 24-ի երագողների հայտարարության մեջ, Ֆրանսիա, Ռուսաստան և Գրան Բրիտանիա, նշված է նոր մարդկային անցակորզությունները, որ կպատրաստեն երիտուրքերը, նոր մարդկային անցակորզությունները, նորը կնշանակե, որ անցյալ ալգա։ Ես էտ է, այո, դժվար է, և մենք ամեն աննադի վրա պետք է աշխատին, ինքը իրեն միավոր է, սա տաստիրակության հետ կապված, կապված մեր անվտանգության։ Այո աշխատանքներ կան դանելու մեր, և ասեմ ձեզի, մեր մեզի համար բոլոր հնարավորություններ ունինք այդ աշխատանքները դանելու մեր անվտանգության հետ կապված, բոլոր հնարավորություններ ունինք, բայց ասենք թե ցանկություն կա, ամեն ինչ կա, պես պետք է քիչ մնալ և նյութական հարցեր լուծենք անշուշտ, և պետք է գտնենք համապատասխան անձեր, որ պատրաստ են այդ բարամուկները անցկացնելու։ Մեր մոտ, նայեցեք, երկրորդ պատերազմի ժամանակ ջոկատները չէ կացին, գամավորական ջոկատները կացին ջագատին։ Դարբերություն առաջին պատերազմին հետ ինչ է։ Առաջին պատերազմը մենք ստանայինք ջոկատներ, կպատրաստեինք իրենց, վերջը կխրգեինք գրիվի։ Նորեն գսեմ, կպատրաստեինք իրենց, ծրեք քիշեր կպատրաստեինք իրենց, և վերջը կխրգեինք գրիվի։ Այս անգամ ինչ պատահեցավ։ Դղաները եկան, չէ, ամիջապես որ եկան, ամիջապես ճակատի թիմացեին, առանց պատրաստություն։ Եթե նույնիսկ վաղմիսոր կմտնես եկեղեցին, մի քիչ պիտի լավ ակվես, չէ, մաքուր ակվես, ասենք թե չի պիտի երտաս ատբես, ոյև է դեղ, որ կմտնես, դոժոյին մեջ կմտնես բարաբելու համար, պիտի տուն մաքրես ոտքերը, պիտի մաքուրը լաս, նույնիսկ եթե հայրունը պիտի տաս դոժոյին մեջ, տուն պիտի մաքուրը լաս, որ երտաս և բարաբես աշխատես, եթե հիմա գուզես հերտալ գրիվի, նվազակուն ձևով պիտի քեզի պատրաստես, պիտի վազես, պիտի բարձանք ունես, տեխնիկապես պիտի զորացնես քեզի, և հոգեպես նալ պիտի զորացնես քեզի, որ իմանաս ուր գերտաս, որ մեր սարերը բան չեն, ասենք թե պիտի համապատասխան պատրաստություն ստանաս, որպեսի կարաս մեր անդառներուն մեջ գրվես։ Այդպես չէ, որ ամիջապես պիտի խրգենք քեզի։ Է, այդպես եղավ, չէ, երկրորդ պատերազմի ժամանակ։ Է, արդյունքը ինչ է։ Ինչու եղավ այդպես, ինչու չիգար հատուկ դեղերը, օրինակ գրնայինք կազմագերբել մեկ հատ դեղ Մարտակերտում, մյուս դեղը Քարվաճարում, մյուս դեղը Ստեփանակերտում, մյուս դեղը Ասկերանում կամ ուրիշ դեղերում, որպեսի կամավորները, որ ամիջապես գան, գոնե մի քանի մեկ շաբաթ, երկու շաբաթ պատրաստությունը ստանան, և արդեն սկսինք խրգել աշխատանքի, բայց շարունակելով պատրաստությունները աշխատանքի դեղերում։ Ինչ կրնամ ասեմ, ինչ նորեն գսեմ ձեզի, այդ երկրորդ պատերազմը ոչ մի կապ չունի առաջին պատերազմի հետ, մեր կողմեն, մեր պատրաստության իմաստով, եթե անոնք որ կմտածեն, որ նույն է, կնշանակե, որ առաջին ոչ մի կապ չունի գրիվի հետ, երբեք չեկան Արցախը պատերազմի ժամանակ, և չեն հասկանար ինչ է զինվորական կաղապարը, ոչ մի բան չեն հասկանա։ Ադոր համար գսեմ,
ռազմական վարտաբեդության մեջ, արևմտյան Հայաստանի ռազմական վարտաբեդության մեջ ամեն ինչ ըստագ է, բացադրված է։ Հիմա Հայաստանի անդրաբեդությունը կամ Արցախը ունի ռազմական վարտաբերություն։ Եթե ունի, երևի ունի, երևի, բայց պրոֆեսիոնալ բանակը այսօր համապատասխան մեր ընդհանուր վիճակը մեկը մյուսինը չի բռնում, որովհետև լրիվ վտանգի մեջ ենք, չէ՞։ Ամեն ինչ գնենք, որպեսի անշուշտ երիտասարդության, փոխանցենք երիտասարդության մեր գիտելիքները, այս համապատասխան պայմանները կան, համապատասխան հնարավորությունները պետք է։ Պարոն Աբրամյան, ես կուզեմ ուրախությամբ նշել, որ այսօր Zoom-ի մեր գիտաժողովին մեզ են միացել մեր դերսիմի հայրենակիցները, ինչ որ այստեղ գրություններ եմ ես տեսնում, բայց ցավոք սրտի, քանի որ ես չեմ տիրապետում թուրքերենին, իսկ իրանք դեռևս հայերենին չեն տիրապետում, ես կխնդրեի պարոն Սիմոնին, եթե կա հարց, ինքը թարգմաներ, որպեսզի դուք պատասխանեիք։ Պարոն Սիմոն, խնդրում եմ, եթե հարցեր են դրանք, իսկ եթե ոչ, խնդրում եմ կարդացեք, ինչ են գրել մեր հայրենակիցները։ Մեր հայրենակիցները հարցերի մեջ հարցը չկա, որովհետև մեկ գրած դերսիմի հայը։ Ասենք թվի մասին ինչ որ մեկը մի բան գրել է, չեմ հասկանում։ Հա, դերսիմին բարիներ ասում է։ Իլհամը։ Դերսիմի մասին ինքը ընդունում է, ճանաչում է հայերը հանդեպ սերասպանություն եւ հայերեն կոմունակիստը։ Ահա, եղավ, շնորհակալություն։ Մենք ուրախությամբ իրանց ողջունում ենք եւ ինձ թվում է մոտ ապագայում մենք արդեն իրար կհասկանանք։ Արևմտյան Հայաստանի հայությունը, որ այսօր ապրում են Արևմտյան Հայաստանում, ձարավ են հայիկնության, ձարավ են։ Հիմա հարցը ինչպես մենք այդ իկնությունը եւ ինչ իկնությունը պետք է փոխանցենք իրենց։ Ինչպես մենք իրենց պիտի հայիկնությունը ներգրավենք, որպեսի անոնք ճիշտ հասկանան։ Եթե մեր լսողներին մեջ, եթե ինչ որ ես ներգրավեցի այսօր, հայ ինքնության հետ կապված, եթե ոևէ սխալ բան մգա, եթե ոևէ հարց մգա դալու, դո դիմեն, դո նշեն, դո բացադրեն կամ հարցը տան, մենք խնդիր չունենք, բայց նորեն գսեմ, այսօրվա Արևմտյան Հայաստանի հայը, որ ձարավ է այդ հայությունից, մենք ինչ տեսակ խմիչք պիտի փոխանցենք իրենց, այստեղ լուրջ մտածելու բան կա, որպեսզի ինքը շարունակե իրեն մեջ այդ հայությունը զարգացնել, մենք լուրջ մտածելու բան ունենք այստեղ։ Եվ մի մտածեք, մինակ Արևմտյան Հայաստանի մասին չէ խոսքը, ես գնամ խոսիմ Սուրյո բնիկ հայերու մասին, ոչ ամիջավես գրոնական, բնիկ հայերու մասին, կամ Իրաքի հայերու մասին։ Մենք ինչ ներգրավենք որպես հայ, որպես ադդարազաշրջանի հայր, հայր, ինչ կրնանք ներգրավել, որպեսի մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները հայի իկնությունը վերականգնի իրեն մեջ, եւ անոնք այդ զորությունը զգան մեր կողմեն զորություն, եւ անոնք կալ այդ զորությունը փոխանցեն մեր ժողովուրդին։ Այդ զորությունի դեմ է, որ գրվեցին, չէ՞, 2020, քանի բեդություն միացել են, մեր Արցախի ժողովուրդի դեմ գրվելու, ինչու անսահման հնարավորություններով, հիմա որ գլսենք, որ մենք խոսենք, գլսենք Ուկրաինայի հետ կապված, հիմա ինչ կգադարվի, ինչ հնարավորությունները ունեցան Թուրքիա, Ադրբեջանը եւ մյուս անցակործները մեր 150,000 ժողովրդի դեմ գրվելու։ Գնայեք, եւ գխոսենք ռազմագիտության կամ ռազմական վարտաբերության մասին, գտիմեմ բոլորին եւ մասնագետներուն, որ այդ աշվարտները ճիշտ ունեն,
ինչ պատահեցավ իրենց մեջ, որ ատկան զորություն գուզեին ավակել 150,000 Արցախի հայության դեմ։ Ինչի պատահել։ Եվ կմտածեք, ադամեն ինչով կմտածեք, որ մենք վերջացած ենք, մենք շատ բան կռնանք էլ, եթե ճիշտ ձևով գնենք, քիչ առաջ բացատրեցի ձերի ավասարակրթությունը եւ քեշը, չարը եւ բարին դարբերությունը։ Մենք պետք է վերադառնանք կամ վերագայնենք ովևէ չափով, ես չեմ ասել 100%, ովևէ չափով մեր արժեքներով։ Եվ պետք է հայությունը վերադառնալով իրեն արժեքների վրա, պետք է իր ապրելակերպի վրա աշխատանք։ Եվ ուրիշ անգույն մտածեմ ներկայացնեմ հիմա։ Մենք չի մտածենք մեր մշակույթի մեջ եւ մեր ռազմավարության մեջ, չի մտածենք, որ ամեն մեկ հարցը պիտի ամիջապես լուծում գտնի կամ ամիջապես լուծվի։ Մենք ցեղասպանություն անցանք, բայց ես կարամ հայտարարեմ, որ Արևմտյան Հայաստանում 20 միլիոն հայություն կա։ Ցեղասպանություն անցելով, ասենք թե այդպես չէ, որ դեմ դուրս գուկամ ցեղասպանության, չէ։ Ես մեր պատմությունը շատ լավ գիտեմ, իմ մեծ հայրիկս Գարինից է գալիս, մայրիկս Սեբաստիայից, այդ ամեն ինչ անցավ մեր գաշի վրա։ Բայց չի նշանակի, որ ես պիտի ջխտեմ իրականությունը, որ գա այսօր։ Շնորհակալություն։ Եթե էլի հարցեր կա, խնդրում եմ, կարող եք միանալ, նույնիսկ բանավոր չեսնել ձեր հարցերը, ավելի ակտիվ։ Լավ, եթե չկա։ Չէ, չկա, եկեք երևի թե ամփոփենք, հա։ Ամփոփենք մեր այսօր ժողովը, շատ շնորհակալ, որ միացաք, մենք պիտի շնորհակենք մեր նիստերը, որովհետև Արևմտյան Հայաստանի հետ կապված նորեն շատ բան դա լսելու եւ բացառելու։ Շնորհակալություն ձեզ։ Ահա, շնորհակալություն ձեզ, եւ ես էլ ասեմ, որ հենց մեր զումերը ուղված են նրա, որպեսի հասարակությունը ավելի մոտիկից ճանոթանա Արևմտյան Հայաստանի նրա գործնեությանը, եւ նորից շատ ուրախ եմ, որ այսօր մեզ հետ են Արևմտյան Հայաստանի մեր հայրենակիցները, եւ քանի գնում է online-ում ամեր հայրենակիցների ցանկը, այսօր դերսիմցիներն են, վաղ ես համոզված եմ, որ արդեն Արևմտյան Հայաստանի մյուս շրջաններից էլ մեր հայրենակիցները կմիանան, մեզ հետ կան նաեւ Տիգրանակերտից, կամաց բոլորը կսկսեն միանալ, եւ մենք մի ընտանիքի շուրջ կհավաքվենք, արդեն այդ ընտանիքը դա Արևմտյան Հայաստանն է, բոլորս կլինենք արդեն այդ ընտանիքի տակ։ Շնորհակալություն բոլորից, տեսություն ձեր։ Մերսի, շնորհակալություն։